խոսել ենք այս տարի, որ նոր տարի չնսենք, որովհետև շատ ժյուրիներ են զոհվել։ Մաղթեմ, որ ուժեղ լինեն, ու որ իմանան մենք էլ ենք ուժեղ, իրենց կողքնենք, որ հաղթենք, որ շուտ ավարտի ես պատերազմը, ու բոլորը խաղաղ ապրեն։ Շուշիում, որտեղ Աստվածի հետ էի ամենուր խոսում, որտեղ Շուշիում ամպերներից ասում էի ու ասում էի ամպերներ տարիս էին խոսքը, բայց որ եկերը Մաբովյան Երևան բաբշը չի լինում։